Ազգային ժողովի մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, Պատգամավոր Հայկ Սարգսյանի կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է հիշյալ օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետում հանել ընտանիքի միակ առուզավակն է և բառերը։ Օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի համաձայն շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվում է այն քաղաքացին, ով ընտանիքի միակ առուզավակն է և ունի հանրապետության պաշտպանակության մարտական գործողությունների կամ զինված ուժերում կամ այլ զորքերում զինվորական ծառայության ընթացքում զոհված, մահացած ծնող կամ եղբայր կամ քույր։ Օրենքի նախագծի վերաբերյալ կառավարությունը գտնում է, որ առաջարկվող կարգավորումը նպատակահարմար է տարածել միայն պաշտպանության մարտական գործողությունների ժամանակ զոհված ընտանիքի անդամ ունեցող զորակոչիկների վրա, ինչպես նաև անհրաժեշտություններ են առաջացել որոշակի խմբագրական և այլ կարգավորումներ իրականացնելու, որոնք նախաձեռնողի հետ քննարկվել և փոփոխությունների է ենթարկվել օրենքի նախագծի տեքստը։ Ըստ այդմ շարադրվել է հետևյալ բովանդակությամբ, ըստ որի ազատվում է այն քաղաքացին, ով ունի երրորդ կետով Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների ժամանակ զոհված, մահացած ծնող կամ եղբայր կամ քույր, կամ որն ընտանիքի միակ առուզավակն է և ունի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում կամ այլ զորքերում կամ Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով Հայաստանի Հանրապետությունում տեղակայված օտարերկրյա պետությունների զինվորական ստորաբաժանումներում զինվորական ծառայության ընթացքում զոհված, մահացած ծնող կամ եղբայր կամ քույր։ Այս առնչությամբ հաշվի առնելով, որ նաև մեր դիրքորոշումը և նկատառումները հաշվի են առնվել և ունենք կոնսենսուս նախաձեռնողի հետ, կառավարությունն առաջարկում է օրենքի նախագիծն ընդունել ներկայացված առաջարկությունների հաշվառմամբ։ Սակայն եթե թույլ տաք, օգտվելով առիթից, եթե ժամանակ ունեմ, մի քանի նկատառում այդ հարցադրումների հետ կապված, նախ ցանկալի չէ նման թվեր հնչեցնել, որովհետև մենք 3 գերատեսչություններ մեզ հարցադրում են իրականացվել, թե որքան այս ազատումներ կամ տարկետումներ են եղել, մենք միշտ մերժել ենք և այս ամբիոնից ցանկալի չէ, բայց ընդհանուր առմամբ տարկետում, ազատում, բոլորը միասին մոտ է այդ թիվը, քիչ թե շատ, բայց դա ասեմ, որ նայած երբ, որքան և ընդհանուր առմամբ այդ թվին մոտ թիվ է դառնում։ Երկրորդը, ինչ վերաբերում է Տիկին Թովմասյանի առաջարկությանը, նախապես ասեմ, որ Պաշտպանության նախարարությունը, եթե նույնիսկ պարոն Սարգսյանը կողմ է այդպիսի փոփոխության, մենք մեր առարկությունն ենք ներկայացնելու, որովհետև սկզբունքն է ըստ էության խախտվում, որովհետև եթե նույնիսկ թիվը քիչ լինի, հենց օրենքի տրամաբանության մեջ դրվել է միակ առուզավակն է և այս փոփոխությունը միտված է ընտանիքների վիշտը մեղմելուն և այդ տրամաբանությամբ մենք ծառայության ընթացքում զոհված, մահացած զինծառայողներին, եթե դա չի տեղի ունեցել մարտական գործողությունների և պաշտպանության ընթացքում, մենք դեմ ենք լինելու այդ առաջարկությանը, ինչ վերաբերում է, որ կամավորության սկզբունքով կարող է ծառայել, նշեմ, որ չի կարող ծառայել այս կարգավորումներով, եթե ինչ-որ փոփոխության ենթարկվի, հնարավորություն միգուցե տրվի, կրթության բնագավառով, եթե ունի տարկետում և նա ցանկանա կամավորության սկզբունքով ծառայել, բնականաբար օրենքը թույլատրում է, իսկ այս փոփոխության արդյունքում օրենքը հնարավորություն չի ընձեռելու, իսկ պայմանագրային զինծառայող որպես ծառայելու դեպքում սույն օրենքի 38-րդ հոդվածը ներկայումս կարգավորում է պայմանագրային ծառայության անցնելու դրույթները և պետք է լինի ինքը արդեն 20 տարեկան։
Այսինքն չի կարող, եթե նույնիսկ տարածվի իր վրա, չի կարող 18 տարեկանում ինքը կամավորության սկզբունքով ազատվի, սակայն պայմանագրային ծառայության անցնի։ 20 տարեկանից սկսած իրենք կարող են նաև ծառայել, նախորդ հանձնաժողովի նիստի ընթացքում քննարկվեց այս հարցը, ընդհանուր կարող են, եթե բարձրագույն կրթություն ունենալ, սպայական պաշտոնների նշանակվել եւ ծառայել որպես սպաներ։ Շնորհակալություն։